Սկսում ենք Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ խորհրդին Կապառոսի հետ խաղային մամուլի ասուլիսը կրկին Zoom հավելվածի միջոցով, քանի դեռ լրագրողները միանում են, խնդրենք մարզչին արտահայտել իր կարծիքը հանդիպան վերաբերյալ. Mr. Su opinión sobre el juego. Bueno, lo primero tenemos que pedirle perdón, le pido perdón a la afición. Առաջին հերթին պետք է ներողություն խնդրեմ մեր երկրպագուներից. Estábamos muy ilusionados con este partido de darles una alegría a nuestra afición. Մենք շատ մեծ հույսերով եւ խանդավառությամբ էինք մոտեցել այս խաղին, ցանկանալով ուրախություն պարգևել մեր մարզասերներին. El juego no ha sido bueno. El juego no ha sido malo, estaba bien. No nos hemos metido desde el primer momento. Առաջին իսկ րոպեից թիմը լավ չխաղաց. Nos ha metido gol muy pronto y ahí nos hemos շատ արագ գոլ բաց թողեցինք. Y eso no lo hemos afectado. Եվ դա իհարկե վատ ազդեցությունը թողեց իր մեր խաղի վրա. Խնդրեմ Արման Առաքելյան. Արման, լսում եք մեզ? Հետաքրքիր կարծիքը պարոն Կապառոսի ազգային հավաքականի նորեկների մասին եւ կխնդրենք խոսել կազմի ընտրությունից։ Մի փոքր բաթ է հնչում, բայց եթե խաղը նորից լիներ, արդյոք նույն կազմը կընտրեր մարզիչը։ Mr. Primero su opinión sobre los nuevos jugadores de la selección y después otra cuestión, si usted tuviera que elegir nuevamente la alineación, ¿usted elegiría el mismo equipo o no? Bueno, es que el fútbol, claro, a toro pasado, una vez pasado, pues es muy fácil opinar. Y sobre los chicos, pues bueno, pues los chicos que han estado nuevos, pues yo creo que tampoco hay que tienen mucha culpa, sino, insisto, que veníamos con muchísima ilusión para darle una alegría a nuestra gente y no ha podido ser, nos han ganado bien, Macedonia, hay que felicitarlo. Գիտեք ինչ, հանդիպումից հետո հեշտ է խոսել եւ ասել, որ միգուցե կարելի էր այլ կազմ ընտրել։ Ինչ մնում է նոր ֆուտբոլիստերին, ապա չի կարելի ասել, որ նրանք ինչ որ շատ մեծ մեղք ունեին այս ամենում։ Հակառակորդը լավ հանդես եկավ եւ իսկ մենք ոչ։ Արման, այլ հարց ունեք։ Եվս մեկ հարց, եթե կարելի է։ Արդյոք հավաքականի տղաների մոտ որոշակի հոգնածություն է նկատվում ու դա կանրադառնա Գերմանիայի հետ խաղում կազմի ռոտացիայի վրա։ Կլինի արդյոք ռոտացիա։ Mister, si se nota alguna fatiga en nuestros futbolistas y si esto va a influir en su elección para el partido contra Alemania. Bueno, ahora vamos a analizar el partido, vamos a ser crítico nosotros mismos y ya tendremos tiempo para pensar qué futbolistas están más fuerte para mentalmente para el partido de contra Alemania. Այժմ մենք պետք է վերլուծենք անցած հանդիպումը, ինքնակնդատությամբ զբաղվենք եւ նաեւ հասկանանք, թե որ տղաներն են հոգեբանորեն ուժեղ, որ կարողանան հանդես գալ Գերմանիայի հավաքականի դեմ։ Do we have any questions from Macedonia media? No. Okay. Այլ հարցեր ունենք? Ոնց որ չունենք։ Շնորհակալություն։ Gracias. Gracias.